սիրելի ավարանցներ, ես ենք ավարանը գալի ունեց, առաջին իջած մեզ անիդոտ պատմիշը, բայց չեմ պատմի չէ, ժամանակ, այդ ամսի 21-ին եկանք պատմենք իրան անիդոտ։ Հեմոր բանչյանը սկծեց են։ Եսեք ինչպես իրավացի օրեն նշեց իմ գործընկերի Շան Սավարդելյանը, այս անհայրենիքները ամենտեղ փորձում են ու սահմանը չկա օգտագործել իրանց բոլոր լեզակներն ու ուղղակները։